Առաջին եւ երկրորդ մնացորդած գրքեր դասը անվանել եմ արմատներ, ինքնություն եւ կյանքի նպատակ։ Քիչ առաջ գնանք կբացատրեմ ինչու եմ այսպես անվանել դասը։ Աստվածաշնչում հատկապես 5 տակարանի այս առաջին գրքերում գրքեր կան, որ շատ դժվար է ընդերցել։ Եթե փորձեք առաջին մնացորդած գրքի առաջին 9 գլուխները ընդերցել, Անտամենե թվարկումներ են անուններ, թվեր եւ կարծես թե դժվար, դժվար է։ Հիշու՞մ եք թվոց գիրքը, ինչքան դժվար էր ընթերցելը։ Եվ մենք քիչ հետո կհասկանանք, թե ինչու է այս մանրամասն տեղեկատվությունը թվերի տեսքով, անունների տեսքով գրված առաջին մնացորդած գրքի առաջին 9 գլուխներում։ Իսկ 9-րդ գլխից սկսած կարծես թե մենք ճանոթանում ենք նույն պատմությանը, որը թակավորած ղրկերում ենք անդրադարձել եւ կրկնության, եթե մինչ այս անհետաղրկիր էր անունները ընթերցելը եւ ոչ մի հոգեւոր սնունդ ու դիտելիք չենք ստանում, այդպես ամես տվում, դրանից հետո կրկնությունն ա թակավորած ղրկերի նույն պատմություններին ենք հանդիպում եւ մնացորդած գրքերը կարծես մանավանդ թակավորացից հետո եթե ընթերցում եք, կարծես թե այդքան գրավիչ չեն հոգևոր سنնդի համար։ Մի փոքր ուզում եմ նախապատմությունը կիսվել ձեզ հետ մնացորդած գրքերի մասին։ Հերեական աստվածաշնչում, որը հերianերը օգտագործում են, գիտեք, ես ասել եմ, ինչու՞ է Տեր Հիսուսը, որ սովորեցնում է ասում էր աշակերտներին նրանց բացատրում էր որ ամենը իր մասին են գրված եւ համարներ է տալիս օրենքից մարկարներից եւ գրվածքներից հрьяական աստվածաշունչը երեք մասի է բաժանվում օրենք որը առաջին 5 գրքերն էին մարկարներ ես սրան մասին խոսել եմ դասընթացի սկզբում առաջին դասերի ժամանակ բայց հիշեսնեմ ձեզ մարկարները հեսույի գրքից մինչև 4 թակავուրած գիրքը իրեն կանվանում էին մարկարեներ, այսինքն հին մարկարեներ, եւ այն, որ մենք ենք անվանում մարկարեներ, նոր մարկարեներ, բացի Դանիելից։ Դանիելի մարկարեությունը հрьяաները չեն դասակարգել մարկարեական գրքերի մեջ, այլ գրվածքների մեջ, պատմությունների մեջ։ Եվ ահա, եթե թակავուրած գրքերը մարկարեական բաժնում են հрьяական աստվածաշնչի ապա մնացորդած գրքերը գրվածքների բաժնում։ Ինչու եմ սա ասում, որովհետև չրանք տարբեր տեսանկյունից են ներկայացնում նույն իրադարձությունները եւ մենք նոր կտակարանի հավատալցալներից պիտի որ չրան ծանոթ լինեն։ Օրինակ ավետարաններ. ավետարանները։ Ավետարանները ասում են, թե կրկնվում են, բայց չեն կրկնվում։ Դրանք նույն պատմությունը տարբեր տեսանկյունից են ներկայացնում, հատկապես եթե հաշվի առնենք թե ո՞ր լեսարանին է ուղված։ ասենք Մաթեոսի ու ավետարանը ուղված էր հрьяաներին եւ ավելի շատ կենտրոնանում է Հիսուս Քրիստոսի թակաւոր լինելու վրա։ Օրինակ Հովանեսի ավետարանը ուղված էր եկեղեցուն եւ ավելի շատ կենտրոնանում է Քրիստոսի աստվածութեան վրա։ Եվ մյուս ավետարանները նույնպես ըստ իրենց լեսարանի տարբեր տեսանկյունից են ներկայացնում նույն իրադարձությունները։ Եվ նույնը կարող ենք ասել, եթե սա հաշկանանք ավելի հեշտ կլինի անցնել թակավորած գրկերի եւ մնացորդած գրկերի տարբերությունները։ Եվ ասեմ, որ ա, առաջին եւ երկրորդ մնացորդած գրկերը գրվածներ բաժնի, հի, այսինքն հրեական Աստվածաշնչի գրվածներ բաժնի ամենավերջին գիրքն է։ Դրանով է վերջանում իրենց Աստվածաշունչը այսինքն մեր հին գտակարանը ըստ հրյաների դասակարգման վերջանում է երկրորդ մնացորդած գրքի վերջին խոսքերով հիշում եք եթե ընթերցել եք որոնք են դրանք որ գյուրոսը գյուրոսի թակավորը ասումა որ կարող եք գնալ եւ վերականգնել Երուսաղեմ այսինքն վեր կենանք գնանք Երուսաղեմ մոտավորապես այս խոսքերով է վերջանում հրյաների Աստվածաշունչը կամ հին քտակարանի հերական դասակարգումը Սակայն առաջին եւ երկրորդ մնացորդած գրքերը իրենք առանձնահատուկ գրքեր են եւ յուրահատուկ ուղերձ են παρωνակում։ Ես այսօր փորձելու եմ այս կարեւորությունը այս գրքերի դեզ ներկայացնել։ Եթե թակավորած գրքերը կենտրոնանում են թակավորների սխալների վրա, հասա մարգարեական մոտեցում է, թակավորների սխալներն են ցույց տալիս, զգուշացնում են որ այսպես չանեք, այսպես կլինի, եւ կենտրոնանում է թակավորների սխալների վրա, մնացորդածը կենտրոնանում է թակավորների դրական կողմերի վրա։ Դուք որ ընթերցում եք, հիմա որ ես դասը լսեեք, նորից ընթերցեք, զգակ տարբերությունը Բայց ընդհերցելուց չեք զգումes տարբերություն։ Օրինակ, թագավորած Գրքերում շատ անդրադարձներ կա Իսրայելի թագավորների, որոնք հիմնականում vad, char, Աստծու ճերածած կրապաշ թագավորներ էին։ Մնացորդած գրքերում գրեթե չեք հանդիպում Իսրայելի թագավորների պատմությունը։ Սա Հուդայի Ես կնից եք երկու մասեր բաժանվել երկիրը, հյուսիսային թակավորություն, հարավային թակավորություն եւ մնա ծուրտած գրքերը կենտրոնանում են հարավի թակավորության, հուդայի թակավորության թակավորների հիմնականում դրական կողմերի վրա։ Մեծամասամբ դրական կողմեր են։ Ինչու։ Ահա Կպետք է ասեմ, որ եթե թակավորած գրքերը մարկարեի ձեռքով գրված գրքեր էին ապա մնացորդած գրքերը քահանայի ձեռքով գրված գրքեր էին եթե թակավորացի նպատակը զգուշացնելն է թե ինչու եղավ գերությունը հիմա է քթակավորածը ավարտվում է գերության, այսինքն որ պիտի արդեն տարվեն կամ տարվում են բաբելոն դրանով վերջանում է այսինքն Թագավորած գրքերը սկսվում են Սամու엘ով, Աննայի պատմությունը, որ Սամու엘ը ծնվում է եւ ավարտվում են Բաբելոնի գերութեամ մոտ 500 տարի ժամանակահատված։ 4 թագավորած գրքերը իրենք 500 տարի ժամանակահատված են ներկայացնում։ Իսկ Մնացորդածը Մնացորդածը սկսում է Ադամով։ Եթե ուշադիր կարդացեք, Տվարկումը Ադամից սկսում է, սերندաբանությունը եւ ավարտվում է গেরությունից հետ վերադարձով։ Պատկերացրեք, ինչքան մեծ ժամանակաշրջան Ադամով եւ Կյուրոսի հրամանով կամ հրոբարտակով, որ կարող են գնալ եւ վերակառուցել Երուսաղեմը։ Եթե Թագավորաց գրքերը գրվել են տվյալ իրադարձությունների ժամանակ, հասկանում ենք, որ մնացորդած գրքերը գրվել են դրանից շատ հետո։ Իսկ այն այն իրադարձությունները, որոնք նկարագրվում են, իրենց, օրինակ Ադամի, Արադ Ադամից սկսած երընդաբանությունը կամ Դավթի մասին, Սողոմոնի մասին, անգամ Բաբելոնից առաջ, Բաբելոնի գերությունից առաջ Թագավորների մասին, դրանք բավականին անցել են, որովհետև եթե վերջը գերությունից վերադարձնա, ուրեմն հերինակը ամենայն հավանականությամբ գերությունից վերադարձողների մեջ է։ Եվ մի քիչ առաջ իանեմ, որովհետեւ հաջորդ հանձնարարությունը լինելու է Եզրաս եւ Նեմիա գրքերը։ Եզրաս եւ Նեմիան գերությունից վերադարձած իրադարցություններն են գերությունից վերադարձածների կյանքն են նկարագրում եւ գերությունից հետո իրադարցությունները և աստվածաբանները երբ որ համեմատում են օրինակ Եզրասի, Նեմիայի գրքերի ոճը, մնացորդած գրքերի ոճի հետ, ասում են մեծ է հավանականությունը, որ նույն հեղինակն է գրել։ Նույն հեղինակը շատերը ասում են Նեմյան, որտեղ Նեմյան շատ գրագետ էր այս հարցում, և հրաշալի կերպով դիրապետում էր պատմությունը, և թվերին ասում են որ նեեմյան է չնայած մենք չունենք ոչ մի աստատաշունչ ինքը չի ասում ու վերինակը այս մնացորդած գրքերի բայց համեմատելով ոչը մոտեցումը ասում են որ նեեմյան է այս գրքերի հեղինակը ապակերացրեցինք արդեն եւ ինչու է նա ներկայացնում serendipity-ն ադամից սկսած պիտի հաշվանանք թե ինչու է գրվել այս գիրքը Ինչու գերությունից վերադարձողների կանքում այս ղիրքը պիտի դեր խաղար եւ ի՞նչ դեր պիտի խաղար։ Պատկերացնում եք գերություն։ Պատկերացնում եք գերությունից հետո մարդիկ են վերադառնում, ովքեր որ գալիս են ու իրենց հայրենիքը տեսնում են ավերված։ Եվ առաջին հերթին ադամիցս կսած serendabanutyun ev naev davt'i serendabanutyune vor hasnum e minchev zorababel sagatelian zorababel vor davt'i serunditser vor veradartsoghneri aspes thakavorut' ch'kar bats ink ner thakavorakan gtsi sharunakogh a sa asumer vor duk thakavorakan ts'egek thakavorakan azgek asto entrat zhogovort'e Եվ Աստված իր մնացորդից վերականգնելու է այն ཐակավորությունը, որը եղել էր դրանից առաջ։ Եվ Ադամիծ serendipity-ն ու Եվ Աբրահամով serendipity-ն ու Եվ Դավթով serendipity-ն, ինչպես իրենց Իշխան Զորաբաբելը, ça տալիս է այն գիտակցումը, որ մարդիկ վերականգնում են իրենց հոգևոր ինքնությունը որպես Աստծո ժողովուրդ։ Սա մասին խոսենք և ուզում եմ գրքին թակավորած գրքերի եւ մնացորդած գրքերի համեմատություն անել։ Թակավորած գրքերը ավելի շատ քանակական պատմություն են ներկայացնում։ Սա եղավ այս թակավորի սրահի հետ, պատերազմեց, այսքան հաղթանակ եղավ, այսքան ղերի եղավ, այսքան ավար բերեցին, այսքան տարածվեց։ Թակավորությունը, այս իսկ մնացորդած գրքերը ավելի շատ կրոնական պատմություն են ներկայացնում օրինակ օրինակ վերցնեմ նույն պատմությունը երկու տեղում էլ գա գիտեք տապանակին որ տապանակը yezների վրա է սպիտի ինկներ գոզյան փումա տապանակին եւ մահանում է միանգամից եթե այս պատմությունը թակავրած գրկերում ողակի պատմություն է մնացորդած գրկերում Բացատրությունը կա, ինչու է, ինչու այսպես եղավ։ Եվ առաջին մնացորդած 15-ի, 15-ում էլ բացատրությունը կա 12-13 խոսքերում։ Դավիթն ասում է ղեվտացիներին, որ Ձեր այստեղ չլինելու պատճառով, այսպես եղավ, որովհետև ղեվտացիները պիտի անեն, եւ մանրամասն, tesek կանանական տեսանկյունը, մանրամասն ուշադրությունա դարձվում գերեվտացիների եւ քահանաների պարտականություններին եւ նաեւ սխալներին ի՞նչն երի մասն որովհետեւ գերությունից վերադարձածները պիտի իմանային ճիշտ վերաբերմունքը տապանակի հանդեպ, տաճարի հանդեպ, աստուն ծառայելու հանդեպ, նաեւ serendipitous այս 8 գլուխները որ մանրամասն գրվում է Եվ նաև տաճարի կառույցը բոլոր մանրամասնություններով նրա համար էր, որովհետև իրանք պիտի գնային եւ ամեն մեկը իր ցեղի ամեմած շարունակեր իր ծառայությունը։ Պիտի իմանան, ով է վեֆտացի, ո՞ն թե վեֆտացի չեն։ Այս գործը կարող են անել թե՞ չէ։ Քահանան թե՞ քահանա չէ։ Ո՞ր ցեղից են։ Ինչ պարտականություն ունեն։ Սրանք Մարիամասին գրված էր։ Եվ տաճարի մանրամասնությունները, զոհերի մանրամասնությունները Հենց ամենը գրված են, մենք կարթում ենք էստեղ եւ մեզ գուցե հետաքրքիր չէ այդ հետ մանրամասնությունները, բայց իրենց համար կենսական նշանակություն ունեն, որովհետեւ գնալու են եւ ավերված տաճարը զրոից վերակառուցելու են։ Կօրցանված աշտամունքը զրոից վերակառուցելու են եւ հանքարսը չպիտի sıխալվեն, որ ղեվտացիլինող մարդը ղեվտացիական ծառայություն չաներ։ Քահանա չլինող մարդը հանքարս քահանայություն չի անի։ Եվ սա շատ կարևոր է։ Եվ արդեն մենք չենք տեսնում քաղաքական պատմության ներկայացում, այլ կրոնական պատմության։ Եթե թագավորաց գրքերը արդեն ասացին մարգարեական տեսակետից են ներկայացնում իրադարձությունները, ապա մնացորդած գրքերը քահանայական տեսանկյունից։ Արդեն ասացի, որ գրեթե ճուն ենք հյուսիսի թագավորությունների մասին արձանագրություն մնացորդած գրքերում։ Եվ եթե թագավորած գրքերում շատ կան մարդկային անկումները, հա, սխալները, թուլությունները, մեղքերը, թե ինչ հետևանկեն ունենում, հատկապես առաջնորդների անկումները, ապա մնացորդած գրքերում մենք տեսնում ենք ավելի շատ շեշտադրում աստու հավատարմության վրա, որ Աստված հավատարիմ է և այդ հավատարմությունը վերականգնման հիմքն է։ Կարծես սա քաջալերական գիրք լինի։ Հիմա մի քանի բան կասեմ, որ մի օրինակ եល ասեմ, որ դուք տեսնեք։ Օրինակ՝ նույն պատմությունը կա, երբ որ Ժան Տախտով հարվածալինում եւ հեշտակը գալիս է այդ ヴォрнаի կալը, որ կա, որ պիտի այդեղ կանգնումա եւ Դավիթը գալիս է այդ տարածքը առնում, այդեղ զուհասեղանը կառույց մնացորտած գրքում հաճոք նշված է որ դա այն տարածքներ մորիալերան վրա որտեղ հետո տաճարն է կառուցվում որովհետև պետք է տաճարի տեղի իմանային եւ թակավրած գրքերում ասկան չի շեշտվում որտեղ կարեւորը իրադարձություններ մարգարեի տեսանկյունից Դավթի sıխալներ, պատիժ եւ པաճի կանգնելը իսկ քահանական տեսանկյունից սա աշտամունքի վայր է Եվ այստեղ էլ որ որտեղ որ, որ կանգնես ծիրոջ բարգությունը այդտեղ կառուցվեց տաճարը։ Դեսեք մի փոքր նույն իրադարձությունները, ինչպես Ավետարանները արդեն նշեցի, տարբեր տեսանկյուններից են ներկայանում։ Ամ Երկրորդ մնացորդած 3-ի 1 ում էր, նա ինչ որ ասեցի էդ, որ տաճարը այդտեղ կառուցվել։ Հետք ինչքան հետաքրքիր է, թե ինչը ներառված չէ թակავորած գրքերից, ինչը ներառված չէ մնացորդած գրքերով։ Ոնակ Սամու엘ի պատմությունը, այսինքն Սամու엘ի պատմությունը ավելի շատ մարգարեական պատմություն է, եւ այնտեղ կա քահանայի կամ քահանայապետի շատ բացասական կերպար հերին եւ իր worth-իները չկա այս պատմությունը։ Սավուգի մասին գրեթե ոչինչ ոչ չկա գրած։ Դավթի մասին այն հատվածը, որ Սավուգի հալածանքի ժամանակաշրջանն էր, բացակայում, Աբիսողմի, Աբ բացակայում. Կեսեք, է։ Աբիսողոմի abstambությունը բացակայում է։ Տեսեք, ինչքան կարևոր իրադարձություն, որից հետո ամբողջ իսرائیլի պատմությունը գլխիվայր շուրջ եկավ, Դավթի մեղքը Բերսաբեի հետ եւ Որիայի սպանությունը բացակայում է մնացորդած գրքում։ Սա ոչ թե պատմության խեղաթյուրում է։ Մենք պիտի հասկանանք, որ սա պատմական գիրք չի, թեև պատմություններ են ներկայացրած, բայց սա քահանայական կամ քահանայական գիրք է, որը մարդկանց քաջալերում է աշտամունքը վերականգնելու համար։ Մենք ունենք թագավորած գրքերը, նույն հրեական աստվածաշունչը ունի թագավորած գրքերը, որտեղ մանրամասններն այս պատմությունները կան, այսինքն պատմությունը թաքցնելու կարիք չկա։ Աստեղ շեշտադրությունների խնդիր է։ Եվ մենք պիտի հասկանանք, մենք Աստվածաշունչի դիրքը ընդդերցելուց պիտի հասկանանք, ինչի համար է գրվել ո, ո՞րն է լսարանը, ում է ուղված եւ ի՞նչ նպատակ ունի այս գիրքը։ Սերոմոնի կրապաշտություն է եւ շատ կանաց մասին այդ այն որ շատ քինա ունենում, հետո կանայք իր սիրտը փոխում են եւ վերում է կռատները ասարկում, անգամ տաճարում ակուրքեր դնում, սրան մասին ոչ մի խոսք չկա գրած։ Եվ կարթում է Սողոմոնի մասին, ինչ հրաշալի։ Անգամ ես ուշադրություն դարձրեցի հաջորդ Թագավորների մասին, որ գրումա Թագավորաց Գիրք, ասումա եւ գնաց իր Դավիթ հոր ճանապարով, բոլոր, ասենք, ցեղուններին ասում, Դավիթ հոր ոչ մի այս Սողոմոնը։ Այստեղ գրածան Դավիթի եւ Սողոմոնի ճանապարով։ Ես զարմացա

և կրկին խնդրեմ տեսնում եմ ռոմանք խնդրանքս կատարում են ձեր դուր եկած աստվածաշնչյան հատվածները թե YouTube-ի թե Facebook-ում տարածեք բայց YouTube-ի տեսանյութի մեկնաբանություններում գրեք որ հատվածները որ ձեզ դուր եկան ես ենթերցում եմ և տարածում եմ այդ խոսքերը տեսնում եմ որ բավականին թվով մարդիկ են ենթերցում և շատ հետաքրքրական էր մանասեի մանասեին Մանասե պատմությունը։ Մանասեին մանասեն թակավորներից մեկն է։ Ինքը շատ բացասական կերպար է թակավորած գրքերում։ Եվ մնացօրդաց գրքերում ինքը <li>լի բացասական կերպար է, բայց գրվածա որ ինքը գրվածա կարթերով բռնեցին իրան Տարան Բաբելոն գերի եւ Գերության ժամանակ խոնարվեց ծիրոճ առաջ եւ որ խոնարվեց Տերնրան բարի քարեց։ Եվ ամենաչար թագավորը որ խոնարվում է Տերը նրան բարի կանում, Տերը վերականգնում է նրան եւ հետա վերադարձնում գերությունից։ Անկամ Մանասեի մասին, որ Ա, իմ մեջ տպավորվել էր որպես ամենաչար թագավորներից մեկը, Իմնացորտաց գրքերում, այնպես չի որ ճար ճար արարքների թակծվում է, նշվում է, բայց նաեւ նշվում է իր դրական կողմերը եւ ապաշխարությունն։ ԵՒ զղջում, և դիրոչ, գնում, Այսպիսի, գրքիր, գրքերը, եվ շղճյուն եւ տිරոջ վերականգնում իր կյանքում։ Այսպիսի հետագրգիր մոտեցում կամ մնացորդաց գրքերը բացարձակապես տարբերվում է թակավորած գրքերի, թեգուզ նույն պատմություններն են, բայց մոտեցումը տեսանկյունը բացարձակապես տարբեր է։ Մնացորդացը նաեւ Դավթի թակավորական սերենդի պատմությունն է, որովհետև սերենդաբանությունը գնում է մինչև Զորաբաբելը Դավթի սերունդը շարունակում էր եւ Զորաբաբելը Դավթի սերունդ էր։ Այստեղ մենք տեսնում ենք թակավորների կյանքի նկարագրությունը աշտամունքի հանդեպ նրանց վերաբերմունքի հիման վրա։ Տաճարի կամ տապանակի հանդեպ, հանդեպ մարիամասներ, որոնց չենք գտնում թակავորած գրքերում մեծ ուշադրություն եւ մեծ տարածքի դրամատրված գրքերում սողոմ ունին առաջին թակავորածը Դավթի երկրորդ թակავորածից սկսվում է, դավդի, է Սողոմոնը եւ Սողոմոնի իմաստությունը եւ հատկապես տաճարի կառուցումը եւ տաճարի նավակատիկը բոլորին հայտնի աղոթքները Ոսորոմոնն ըստ ռոթման նավագատիկը գիտեք, երբ որ կառոցում են բացում լինումա, են որ լինում ծոմոնիա աղօթքները շատ այդն են եւ եթե առաջին գլուխները ընթերցեք կտեսնեք ինչ հրաշալի աղօթքներ են եւ նաեվաստված ինչ հրաշալի կերպով պատասխանում ամենահայտնի հատվածը այերորդ մնացորդած 7-ի 14-ը, եթե իմ ժողովուրդը դառնա խոնարհվի, հա, աղոթի, ապաշխարի, ինքս փնտրի, ու գիտեց ճիշտից դրվելա որ կիրակյորը հենց սրա մասին եմ խոսելու, ոչ թե այս խոսքի, այլ հենց այն նշանակում աստուն փնտրել։ Եվ և գիտեք, այդ հայտնությունները գալիս այդ է Աստվածաշունչ ընթերցելուց։ Այդ հատվածից չէ որի շատվածներից, բայց մնացորդած գրքերից, ասես, երբ որ ես ընդերցում եմ մեխանիկան խառնում եմ հիմա իրար, բայց սա ել նշեմ, որ ճամբարում մենք դասընթաց ունեցանք ամուր հիմք խոր արմատներ եւ ես այսօր առաջին դասը ցածել եմ YouTube-ում եւ այնտեղ սովորեցնում եմ, թե ինչպես ընդերցել Աստվածաշունչը, ինչպես վերաբերվել Աստծո խոսքին։ Շատ խորտ կտամ YouTube-յան ալիքում գտնել այս դասընթացը եւ ովքեր լսել են եւս մեկ անգամ լսեն, ովքեր չեն լսել, խորթ եմ տալիս լսել, որովհետեւ ամբողջությամբ հոգեվոր կյանքի, ամուր հիմքի մասին է եւ արմատները խորացնելու մասին է։ Եվ ես ինքս այդպես գանձեր, այնտեղ խոսում եմ գանձեր փնտրելու մասին եւ գանձեր փնտրելով եմ կարթում աստվածաշունչը։ Եսքի ես չեմ ես ես կարթում, որը պիսի գամ է տեղ ու ասեմ, գիտոքինչ ես առաջին եւ երկրորդ մնացորդած գրքերը կարթացել եմ այդ վշտ քարտան։ Աստո խոսքի համաձեպ պիտի ունենանք ակնացանկի վերաբերմունք եւ աստո խոսքի մեջ մենք հանդիպում ենք Աստծուն, որ հանդիպում ես Աստծուն ինքը քեզ դատարկա ձեռն չի թողուն, որ դու հերանաս իրենից եւ այդպեսի մի նվեր տվեց ինձ ց գանց, որի իմ ուշադրությունը գրավեց այս խոսքերը եւ իրենց ամբողջ սրտով քննում էին Աստծուն սա է tactics, ինչը նշանակում ասցում քնննել, մնացածը չեմ ուզում ասել, գիրակնորիա պատգամն ամենայն հավանականությամբ կլինի այս թեմայով եւ կարող եք հետեվել կամ հետագայում լսել տեսագրությունը դիտել տեսագրությունը ասեցի որ կենտրոնանում է մնացորդած գրքերը կենտրոնանում են թակավորների վերաբերմունքի վրա տապանակի տաճարին ըմ ծողոմոնի աղօթքների մասին խոսեցինք նույն ծողոմունից հետո ռոբովանը ռոբովանը կրկին բացասական կերպար է թակavorած գրքերում բայց այստեղ երկրորդ մնացորդած 12-րդ գլխում գրված է որ ինքը խոնարվեց խոնարվեց եւ աստված ողորմություն արեց Իvastwas փոխեց իր վերաբերումը։ Խոնարվել տիրոջ առաջ, երևում էր հնազանդությունով, երկրպագությունով։ Հը պարտացա, օրինակ 보զիի դեպ, 보զա <th>ակավորի դեպքում, գրվածա որ ինքը լավ <th>ակավոր է, շատ լավ <th>ակավոր է, բայց հպարտացավ։ Հպարտացավ եւ որոշեց որ ինքը կարա քան այնը գործան։ եւ որոշեց խունք ծխի։ Տաճարում ինքը խնկարկի։ Եվ մի անկամիս բորոտությունը հարվածեց իրեն եւ ամբողջ ցանկը դրանից հետո բորոտ էր։ Մենք տեսնում ենք, որ պարտության, պարագայում, գαλλիսա աշտամունքի աղավաղում, երկրպագության աղավաղ։ Խոնարհության պարագայում հերանում են կուրկերից վերադառնում են ճշմարիտ երկրպագությունը։ Երկրպագությունը սա է, հպարտանալը սա է, խոնարվելը։ Սա աստծո handleDelete-ը վերաբերմունքն է։ Նույնը մյուս թակავորները, ասա թակավոյի մասին կա, շատ հետաքրքրական է որ վերցնեք ուսումնասիրեք թակավորած գրքերում, ինչպես ասա ներկայացվում մնացորդած գրքերում, ինչպես ասա ներկայացվում հովսափաթ հրաշալի թակավորը։ Եթե մնացորդած գրքից երկու ամենահայտնի հատվածները ասենք, ապա առաջինը նա էր որ ասեցի, եթե իմ ժողովուրդը խոնարվի, իսկ երկրորդ ամենահայտնին՝ դա հովսափաթի պատերազմն է, որ գրված է 1 միլիոն զինվորով դաշնամին գալիս է պատկերացնում եք մենք չենք կարող պատկերացնել 1 միլիոն զինվոր։ Եվ ինքը ճույն է այդքան зուրք, եւ աղակում աստծուն եւ աստված ասումա չվախենաս։ Չվախենաս եւ ես քեզ հետ եմ, վախ տեսնես ինչա լինել եւ ամենահայտնի հատվածը որ բոլորը օկտագորում են սա, նայար որ հաջորդ առավոտյան зուրքի առաջից փառաբանողներն են գնում։ Փարաբանության գունդը կամ որ զինված չէ ինզենքերով, այլ զինված են դրաշտական գործիքներով, փարաբանելով գնում են եւ գնում են տեսնում են այդ ամբողջ 1 միլիոն զինվորը իրար կոտորել են եւ մնումը հավաքեն։ Սա շատ այտնի հատվածը որ շատ մեջբերուններն են անում, բայց բացի այս երկու հատվածները բազմաթիվ գանձեր կան այս գրքերում եւ մեծ հոգեոր խորություն չat հետաղրկիր է որ հովսափատը տեսեք այստեղ թակավրած գրքերում սա չեք հանդիպի 12-րդ մնաթորտас 17-րդ գրքում 17-րդ գլխում գր, 17 գրված է որ Տերը հովսափատի հետ էր կարծեմ 17-ի 7-ից 9-ում գրվածა որ նա քահանաներ էր ուղարկում ամբողջ երկրով մեկ տարբեր տարածքներ որ կարող է որպիսի ժողովրդին սովորեսնեն Աստծո խոսքը։ Ժողովրդին սովորեսնեն Աստծո կամքը, Աստծո օրենքները սովորեսնեն ժողովրդին։ Այսպիսի բան չեք տեսնի Թագավորաց Գրքերում։ Եթե չեմ սխալվում, ես որ չեմ հիշում, որ հատուկ շեշտադրվի, որ քահանաների ծառայության մեջ է մտնում, որ շրջեին տարբեր գավառներով եւ հատուկ ուսուցումներ կազմակերպեին որը պիսի ժողովուրդը չկործանվի առանց գիտության ինչպես հետագայում մարքարությունների մեջ կտեսնենք այս խոսքերը ըմ իհարկե չեմ կարող հիմա բոլոր թակավորներին հերթով նշել սուղակի օրնակ հովաս թակավորի պարագայում ըմ Շատ մեծ դեր է ունենում քահանայպետը, Հովիադա քահանայպետը։ Շեշտադրությունը քահանայպետի ծառայությունը։ Քահանայպետը քանի դեռ կենթանի է, Հովասը Աստվածապաշտ թակավոր է։ Պատկերացնում եք տարիներ, երկար տարիներ։ Ինչ է լինում, երբ քահանայպետը մահանում է։ Ղապաշտություն կահանայպետի ազդեցությունը թակավորի վրա այնքան զորեղ էր բայց մենք էստեղ մի բան ենք տեսնում իր ծիրը փոխված չէր որտեվ այդ նույն կահանայպետը որ իրան մանկուց ողել էր կյանքը փրկել է դաստիրակել էր սովորեցրել էր աստծուն այդ կահանայպետի որդին Զաքարիան երբ որ Հովասը Հերանում է Աստուծ, Զաքարիան գալիս է մարգարեական խոսքի փոխանցում, գիտեք ինչ, հรามայումայով սպանում են քարկուցելով։ Հովիադայի ворթում։ Եվ տեսնում ենք, որ թակավորների պատմությունը ներկայացվում է քահանական ծառայության լույսի ներքո։ Եզեկիան մի եւս մեկ հրաշալի թակավոր, որ վերականգնում է կրոնական կարքը մենք տեսնում ենք որ մոռացվել էր ղեփտացիներին տրվող աջակցությունը եւ ղեփտացիները ստիպված էին աշխատել ինչպես մյուս մարդիկ բայց Եզեկիան վերականգնում է այս աջակցությունը ինչպես մոսեսի օրենքի գրքում էր գրված որpիսի գրվածա ղեփտացիները կենտրոնանան իրենց ծառայության վրա որ կարողանան տiroչը ծառայել Եվ Գագատնակետը լավ թակավորների հովսիան է, որ 8 տարեկանում դառնում է թակավոր եւ այդտեղ էլ որ դերը խոսեց սրտից գրված է 16 տարեկանում սկսեց փندرել տիրոջը։ 16 տարեկանում թեւ պատանի էր սկսեց իր ամբողջ սրտով փندرել տիրոջը։ Եվ ի՞նչ է նշանակում փندرել տիրոջը։ Գուզեք គիրակյորվա պատգամի 3 կետերը, ասեմ, Ինչպիսին է Աստված, սկսես փնտրել, եւ մենք պիտի փնտրենք։ Դու պիտի փնտրես, ճանաչես Աստուն, ինչպիսին է Աստված։ Ո՞չ թե քո պատկերացումների մեջ, այլ Աստвача ရှင်ཅի մեջ, Աստուծո խոսքի մեջ։ Պիտի փնտրես, ինչպիսին է Աստված, ո՞րն է նրա կամք, ինչպիսի կանք է ուզում քեզնից, եւ նաեւ ի՞նչ դեր ունես դու նրա առակելության մեջ, կամ ո՞րն է քո կանչվածությունը որտեղ է աստված քեզ տեսնում իջ ծրագի մեջ։ Ծանշանակում աստծուն փնտրել։ Եվ հովսիան այս պատանի տարիքից փնտրեց աստծուն եւ եղավ ամենա ամենալավ թակავորներից մեկը, որ եթե դրանից առաջ թակავորները վերականգնում էին աշտամունքը, բայց որոշակի առումներով, եթե տեսած կլինեք, կարդ, կարդացած կլինեք, ասում էր, որ թողեցին բարձրավանդակները կամ որոշ տեղերում կային բարձրավանդակների կորքեր էին այնտեղ ճաշտվում մի ուրիշ տեղում կային բարձրավանդակները աշուն էին ճաշտվում բայց միևնույն է չէ պիտի լինեն հովսան ամեն բան կարխավորեց եարքե կյանքի վերջում սխալ թիլտվեց որովհետեւ երբ որ Եգիպտոսի թակավուրը եկավ պատերազմի ինքը գնաց որ պատերազմի ասեց ես քո էի չեմ եկել պատերազմել ինչու է Աստծո խոսքին հակառակ գնում Եգիպտացին Հովսիանն է ասում ասումա դու սխալ ես գործում ես չեմ եկել քո դեմ պատերազմելու ես գեեկել եմ ուրիշների հետ պատերազմելու ես քո չեմ ուզում պատերազմեմ բայց Հովսիան կարծես տեսնում ենք որ չի գիտեմ կամ շեղվել էր որոշյալի օրեն կամ հպարտացել էր իշխանությունը եւ նաեւ հաջողված լինել է իր մեջ հպարտության վտանգը եւ ինքը գնում ավ պատերազմումը Աստծո կանքին հակառակ եւ սփանվում է եւ սփանվել ժամանակ արդեն մահացած ժամանակ շատ հայտնի է yeremiai-ի ողբը որը որովհետեւ հովսիան yeremiai մարգարեի ժամանակակիցն է եւ yeremian ողբ է գրում հովսիայի համար եւ այդպիսի մեծ ողբ ինչպես այդ չեր եղել ամբողջ ժողովրդնե ողբում այս աստվածապաշտ թագավորի ահա ա տվում Երեմիա Մարկարեն Բալականի շատ նյութ կա հովսեան տրամադրված այստեղ Իտեսեք հիշենք որ դիրքը գրվել է գերությունից վերադառնալուց հետո կամ վերադառնալու նախաշեմին եւ այս պատմությունները հատկապես քահանայական տեսանկյունից ներկայացված ուսուցամվում էին գերության ժամանակ բաբելոնում մեր քրիստոնեական բարապաշարով ասած, ավետարանական բարապաշարով ասած տնային խմբակները կամ ժողովարանները ըստ իրենց ընկալման ձևավորվեցին եւ տարբեր տարածքներում տարբեր համայնքներ ժողովարաններ էին կառուցում եւ այդտեղ հավաքվում էին եւ այստեղ խոսքն էին ուսուցանում եւ սովորում եւ 23 հասուն, որովհետեւ այլևս երբեք գերությունից հետո դูก չեք տեսնի, որ հрьяները ընկնեն կրապաշտության մեջ։ Նայ վայս ղիրքը իրենց շատ ոգնեց, որովհետև գիտեք, ժողովարաններում բացվում էին գրքերը եւ մտերցում էին։ Միջալույծ, որ ուսումնասիրում էի, ասում էր, որ մենք քրիստոնյաներս հակառակն ենք անում։ Հերյանները նախ խոսք են լսում, հետո փառաբանում են, մենք նախ փառաբանում ենք, հետո ենք խոսքը լսում։ Սա մասին կարելի է մտածել, որովհետև իրենց ասելով, որ խոսքը լսում են, իրանք արդեն մտնում են, են երկրպագության մեջ։ Եվ փարաբանության ժամանակ փարաբանության առաջնորդը մեծ ջանք չի գործադրում, որբիսի ժողովրդին բերի փարաբանության, հա մենք 1 երկի, 2 երկի, 3 երկից արդեն մարդիկ մտնում են փարաբանության մեջ, իսկ այնտեղ երբ որ խոսքը լսում են, միանգամից արդեն պատրաստ են եւ իրենց աղօթքը իրենց երկերը արդեն լսած խոսքին որպես շնորակալությունն եւ որոշումները։ Սա շատ հետաքրքիր Շատ հետաքրքիր մտածում էր, որ ինձ մտածել տվեց գուցե աղոտենք եւ տեսնենք տերիուր կառաշնորտ է այս հարցում մեզ։ Եվ եւ այո, գերությունից վերադարձները, այդ վերադարձածները, այլևս երբեք կուրկեր չպաշտեցին։ Ուրեմն, ինքը սովորեցնում, որ պիսի շատ մանրամասների մեջ չգնամ գրքի, ընդթերցել եք, ես ընդհանուր ներկայացնում եմ այն, ինչը մենք ենք կարող ընթերցանության ժամանակ վերցնել, այսպես ամբողջ ներգրասնում եմ։ Առաջին հերթին գիրքը խոսում է հрьяաների գերությունից վերադարձողների արմատների մասին։ Ովքեր են նրանք։ Իրենց ինքնությունը։ Դուք հասարակ ժողովուրդ չեք։ Դուք աստծո ընտրած ժողովուրդ եք։ Գիտե՞ք հрьяաները շատ լավ ձեռներեսներ են, հա, բիզնեսմեններ են։ Եվ Բաբելոնի գերության մասին խոսել ենք, դերք խոսենք, մենք գրքեր ենք ուսումնասիրելու եւ Բաբելոնի գերությունը մտաուրապես որըսի դուք պատկերացնեք, ոնց որ հայերին հիմա վերցնեն, այստեղից, տանեն Նյու-Յորք, տան բիզնես, վարկեր, տարածքներ, ասեն դուք այստեղ համահավասար քաղաքացիներ եք ամերիկացիների հետ բայց իրավունք չունեք ձեր երկիր վերադառնալու եւ եթե ասեն ենտեղի ղերությունը դա Եգիպտոսի ղերությունը չէ Եգիպտոսում հյրաները ստրուկներ էին Բաբելոնում հյրաները համահավասար քաղաքացիներ էին որովհետեւ տարբեր ազգերից կային Եվ այդտիսին էր Բաբելոնի կայսրությունը եւ գիտեք երբ որոսը հրոբարտակ արցակեց որ, կյուր որ կարող է վերադառնալ վերադարձի 3 ալիքա եղել ինչպես գերության 3 ալիքա եղել այնպես էլ վերադարձի 3 ալիք նո արնովազեն գրքում այդպես է նշված շատերը չէ վերադարձան ովքեր կվերադառնային նյու Յորքից Հայաստանն էնել որ իհարկե աստված ցանկավոր է դեպի լինի, բայց Հայաստանը փլուզված լինի եւ վերադառնան, վերակառուցելու ովքեր կգան։ եւ եկողների հարցում։ Եկողները հիմնականում քանաններն էին, ղեվտացիներն էին։ որոնք գալիս էին ավելի շատ երկրպագության, աշտամունքային Ոչ թե լավ ապրելու այլ աշտամունքային դրտապաճառներից ելնելով գαλλիսեին վերа կանգնելու աշտամունք։ Նույն Եզրաս Նեմյան, եթե ենթերցենք, կտեսնենք, որ Նեմիային մանավանդ Նեմիայի પરાգայում ինքը իր ամբողջ ծեյցանք ողբում է Երուսաղեմի կործանված վիճակը։ Դե եւ առաջին այս գիրքը առաջին եւ երկրորդ մնացորդած գրքերը վերականգնում են արմատները իրենց մեջ ադամից սկսած ճանաչեք ովքեր եք դուք երկրորդը թակավորական գիծը serendipity որ դուք ունեք երկիր դուք ունեք հայրենիք դուք թակավորության մի մաս եք և երրորդը աշտամունքը մեր գոյության նպատակը միակ ճշմարիտ աստծուն աշտելն է և så աշտելու համար մենք պիտի վերականգնենք տաճարը Եվ այնտեղ ապրելու համար մենք պիտի վերականգնենք Երուսաղեմը։ Ահա առաջին եւ երկրորդ մնացորդած գրքերը քաջալերական ուղերձային հույս տվող ուղերձ, ինքնությունը վերականգնող ուղերձ, կյանքի նպատակը վերականգնող ուղերձ գերությունից վերադարձող հերյաների համար։ Եվ մենք քրիստոնյաներս շատ դասեր ունենք այստեղից քաղելին Մնացորտած գրքերը հիաստափված մարդկանց վերադարձի քաջալերական ուղերցեն։ Իսկ մեր նոր կտակարանը ինչ ուղերցունի իր մեջ։ Ես ուզում եմ զուգահեռ տանել նոր կտակարանի հետ։ Եվ կտեսնենք, որ կրկին նոր կտակարանը շեշտադրում է մեր արմատները որոնք են մեր արմատները։ Մեր ծնབ་ություն։ Շատ քրիստոնյաներ այս հատվածը չեն սիրում։ Հատկապես նրանք, ովքեր հրյաների հանդեպ ատելություն ունեն։ Բայց լսեք Աստվածաշնչի խոսքերը։ Նրանք, ովքեր Քրիստոսի մեջ են, նրանք ովքեր Քրիստոսին են, նրանք Աբราհամի ցերունդ են։ Աստվածաշունչը ասում է, եթե դու Քրիստոսին ես, դու Աբราհամի ցերունդ ես։ Քո հոգևոր տոհմա цаրը Ի՞նչ գնում դեպի հետանոսություն։ Քո հոգևոր տոհմա цаրը Աբราհամով գնում ա ոչ էլ Ադամ։ Դու հավատացյալ Աբราհամի սերունդն ես։ Հիշուկ ես Աստված խոստացավ Աբราհամին, ասաց նա երկնքի աստղերին, այսքան زابակես ունենալու։ Ես այդ زابակներից մեկն եմ։ Ես Աբราհամի զավակ եմ։ Դու եթե Քրիստոսին ընդունել ես կոկյանքի ծերուփրկիչ, դու այդ աստղերից մեկն ես, ոչ թե աստղես, այլ հաշվարքի համար կամ ծովի աوازի հաթիկներից մեկն ես, որ Աբราհամի սերունդ ես։ ինքնության հարձում, Սա ինքնության հարցum, սա արմատների հարցum։ Թագավորական տոհմածառը, սերնդաբանություն։ Մենք որտե գրվել ենք։ Քրիստոս, Անդրանիկը, հետո մենք։ Ես ասում եմ՝ դուք թակավորական քահանայություն եք, እንտիր ցեղ, սուրբ ազգ։ Դու իմանցի դու ով ես։ Տեսեք մնացորդացի զուգահեռները շատ բաներ են մեզ փոխանցում։ Քո ինքնությունը դու թակավոյի սերունդ ես։ Դու արխայաստնես, դու արխայա դուստր ես։ Տերերի Տերը, <th>թակավորների թակավորը</th> Քո ավակ եղբայրն են։ Բայց որ երկընքում ունենք։ Մենք նրա ընտանիքի մասնիկն ենք։ Մենք երբեմն խառնվում ենք։ Ինչպես հրյաները խառնվում են Բաբելոնում, հա շատ լավ համեմատությունա։ Պատկերացրեք այն հրյաները, որը չվերադարձան որ ասեցին մենք էստեղ լավել ապրում ենք մեզ պետք չի տաճարը, աշտամունքը, երկրպագությունը մենք էստեղ էլ մեզ բաժ ենք զգում Ինչ եղավ, իրանք խառնվեցին աշխարհի հետ։ Եվ այսուր շատ քրիստոնյաներ կան, որ նախընտրում են հանգիստ ապրելակերպը։ Բայց ոչ Քրիստոսի առաքելություն։ Մենք լավ տեղ լինի գնանք ապրենք, հոգնենք այս երկրից։ Մենք էստեղ առաքելություն ունենք։ Խնդիրը այն չի, եթե դու առաքելություն ունես այնտեղ, Աստված քեզ կարա տանի ցանկացած երկիր։ Բայց դու առաջին հերթին հիշիր, ով ես դու, քո արմատները, երկրորդը, որ դու թակավորական Սերունդի ներկայացուցիչ ես Քրիստոսով, թակավորական քահանայության մի մասնիկ, այդպես ասում նոր կտակարանը։ Եվ երրորդը քո առաքելությունը ինչպիսին է դու այս տաճարը եթե այն ժամանակ տաճարն էին վերակառնում, ապա հիմա ասում ա քո մալմինը Սուրբոգու տաճար եւ այստեղ աստծո ներկայություննա որ մենք միտ իրան հոգով եւ ճշմարտությունով երկրպագենք բայց բացի դրանից ասում ա ամեն մեկը առանձին առանձին Պետրոս Առաքյալնա ասում սա կառուցվում եք որպես հոգևոր տաճար դուք կենթանի քարեր եք որ կառուցվում եք որպես հոգևոր տաճար իրալ շալիա սագիտացել եւ մենք դեռ օտար երկրում ենք մենք դեռ օտար երկրում ենք մեր հայերենիք երկինքն են մենք ինչպես Եբրայցիներ 11-րդ գլխում հավատքի հերոսները, այնպես մենք պիտի մեր աչքերը աներկնային Երուսաղեմին հառած ապրենք եւ այստեղ լինենք պանդուխտներ։ Այստեղ մենք օտարականներ ենք, պանդուխտ նշանակում է օտարական։ Այստեղ ճունենք մնայուն հայրենիք։ Թե մենք ունենք ազգություն եւ հայ են, ենք եւ մենք մեր երկրի համար ցավում ենք, բայց գիտենք, որ էս ամենը անցնելու է մի օր, ինչպես յուրաքանչյուր քրիստոնյա պիտի հավատա։ Աստվածաշենջի խոսքերին իսկ մնայունը հավիտենական թակավորություն եւ մենք հավիտենական թակավորության խաղացիներ ենք մեր ինքնությունը պիտի մենք ընդունենք եւ այս զուգահեռները շատ տերին են ցահուցի ուղերձ է գերությունից վերադարձողների համար վերականգնման կոչ կո ինքնության հարցում քո թակავորական serendipity-ան հարցում եւ քո առաքելության կամ կանչվածության հարցում աստծո կամքը ստանալու համար վերականգնվիր մի ապրիջ բաբելոնացիների նման վերականգնվիր դու առանձնահատուկ աստծո համար առանձնացված ազգես թակავորական քահանայություն ընտիր ցեղ Եսպեսասս, เปตรոսอาคีเล. Այս կանը առաջին եւ երկրորդ մնացորդած գրքերի մասին հանձնարարությունը հաջորդ çapաթվա համար գլուխները բავականին համեմատած մնացորդած եւ թակավորած գրքերի քիչ են։ Եզրաս 10 գլուխ եւ Նեմիա 13 գլուխ։ Ընթերցենք տարածենք մեզ դուր եկած Աստվածաշնչյան հատվածները եւ հաջորդ շապատ գգանք Գերութունից միջալույց շատ ողնական շարունակություն է որովհետեւ թե Եզրասը թե Նեմեան գերության գերութունից վերադարձածների երկու տարբեր իրադարձություններն նկարագրում երկու տարբեր իրավիճակներ։ Առաջարկում եմ կանգնենք եւ աղոթենք Շնորհակալ ենք Ձեր խոսքի համար եւ առաջին եւ երկրորդ մնացորդած գրքերը մեզ ապարկելու համար Ձեր։ Խնդրում եմ ովքեր որ այս դասը լսելուց հետո կվերցնեն գիրքը ու սկսեն ընթերցել այս գիրքերը քոհokin թող հիշեցնի այս խոսքերը եւ խոսի այս մարդկանցերտերին եւ կենթանացնի այն հոգևոր սնունդը այն ոքեվոր գանձերը որ դու ունես այս գրքերում թակնված եւ թող քո վերշնան պատակը իրականանա եւ ղերությունից վերադարձողները այս աշխարհի ղերությունից տարբեր կապանքների ղերությունից սխալ երկրպագության ղերությունից ազատկողները քո հույսի ու ոկաջալերանքի ուղերձը ստանան այս գրքերի մեջ շնորհակալ ենք տես կոսիդո եւ հոգատարության համար կեսլինի պարկ, պատիվ եւ մեծարանգ հաղօթում ու խնդրում ենք Տեր դե Հիսուս Քրիստոսի անունով ամեն